Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու էլ ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը՝ 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48 Բարև ձեզ արգելի հեռուստատեղներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս բան եզրուցում քաղաքագետ Դերենիկ Մալխասյանի հետ։ Շնորհակալ եմ Դերենիկ մեր հավերտ ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մայիսի 9-ին Խորհրդային Միության պատերազմի տարիների, կեղծիքների եւ ստերի բացահայտման բեր զբաղվում Հայաստանում հատկապես 44-օրյա պատերազմից հետո կեղծիքի ստի մոնումենտ դարձած Արծրուն Հովհաննիսյանը եւ այդտեղ մի քանի մեզ համար անակնկալ բացահայտումներ եղան, պարզվեց, որ փաստորեն մեր պապերը, հայրենակիցները, ովքեր մասնակցել են հայրենական պատերազմին եւ նպաստել են Խորհրդային Միության հաղթանակին, տապալել են Հիտլերի պրոհայկական նախագիծը Մեծ Հայաստան ստեղծման, այո։ Հիմա մի տեսակ անհարմար դրության մեջ ենք։ Չգիտենք ոնց ուրախանանք, թե տխրենք։ Ըստ Արծրունի Վերջերս մի անեկդոտ լսեցի, ասում է ինչ է անորոշ տրամադրությունը, ասում է, երբ որ զոքանջդ քո նոր Մերսեդեսով ձորն է անգնում։ Հիմա մենք չգիտենք Մեծ Հայաստանի համար ուրախանանք, թե տխրենք, որ Բորիս ջան փաստացի ըստ Արծրունի այդ ստախոս 44-օրյա պատերազմի ընթացքում ճիշտ նշեցիր ստախոսության խորհրդանիշը, եթե Նիկոլ Փաշինյանը պարտության խորհրդանիշն էր, Արծրուն Հովհաննիսյանը ստախոսության, ըստ Արծրունի մեր պապերը պայքարել են ընդդեմ Մեծ Հայաստան, միացյալ Մեծ Հայաստան։ Տապալել են ծրագիրը։ Հա, այդպիսի շատ ասացի պես անորոշ վիճակ է ստեղծվել։ Ընդհանրապես Արծրուն Հովհաննիսյանին քննարկելը, եթե մարդ ստախոս, ապացուցած ստախոս է, չէ՞, Արծրուն Հովհաննիսյանը։ Իշխանափոխությունից հետո պետք է պարզել, թե ինչու ինքը 44-օրյա պատերազմի ընթացքում ինֆորմացիոն դիվերսիան իրականացրեց ամբողջ ազգի նկատմամբ, ով էր իրեն հրահանգել, ինչ նպատակով էր դա արվում, դա հստակ քրեական հանցագործության տակ է գնալու, բայց մարդը ստախոս է ապացուցված եւ պետք է որ ստախոսի ասածները չդնեինք քննարկեինք եւ այլն ապացուցեինք նման կարիք ըստ էության չկա։ Բակի ստախոսները եթե զրուցարանում կամ այսպես ասած բեսեդկայում սուտ խոսեր, դա ուրիշ բան, հանրայինի եթերում։ Բայց այս բարակայում մենք գործ ունենք ուղղորդված քարոզչության հետ, այսինքն սա հրահանգված էր Արծրուն Հովհաննիսյանի նախաձեռնությունը չէր կարծում եմ, էլի։ Իրեն ասել էին կգնաս SS կոդերով, ինքն էլ նախաձեռնություններ երևի ցուցաբերել այդ անկախ միացյալ Մեծ Հայաստանի ստեղծումը կապել Հիտլերի ծրագրերի հետ, հետեւաբար ինձ թվում է նաև հավատացողներ էլ կլինեն, չէ՞։ Այս ամեն ինչին մենք ոչ թե հերքում ենք Արծրուն Հովհաննիսյանին, որովհետև ստախոսին հերքել այդքան շնորհակալ գործ չէ, ուղղակի նոր շերտեր ենք բացահայտում կամ փորձում ենք ավելի թարմացնել մեր հիշողությունը, քանի որ պատմությունը դա ազգի ինքնագիտակցության առումով շատ կարևոր գործոն է եւ պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանը վերջին 7 տարիների ընթացքում անընդհատ թիրախավորում է պատմությունը, դա փորձում է մատրիցան ուղղակի ջնջեն այլ կոդերով այնտեղ հավաքեն, որպիսի իրենց ուզածը, այսինքն թուրքական վիլայեթի ստեղծումը հայկական տարածքում իրականություն դառնա։ Հիմա վերադառնանք Արծրուն Հովհաննիսյանի ասածներին, ընդհանրապես պետք է դիտարկենք Թուրքիայի քաղաքականությունը վերջին մոտավորապես 200 տարվա ընթացքում, երբ ռուսները եկան տարածաշրջան ու ազատագրեցին Արևելյան Հայաստանը մի կողմից Թուրքիայից, մյուս կողմից Պարսկաստանից, հետագայում ստեղծվեց անկախ պետություն, բայց Թուրքիան այդ 200 տարիների ընթացքում ընդհանրապես չի հրաժարվել ու հիմա էլ ես համոզված եմ, որ պլաններ ունի
համապատասխան աշխարհաքաղաքական իրավիճակի ստեղծման դեպքում մտնել Հարավային Կովկաս եւ օկուպացնել Հարավային Կովկասի հանրապետությունները՝ Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը։ Պատմականորեն, եթե մենք նայում ենք այդ շղթան, Թուրքիան անընդհատ ցույց է տվել, որ ինքը այդ նպատակն ունի եւ հետեւողականորեն գնալու է այդ նպատակի հետևից։ Օրինակ 1853 թվականին Ղրիմի պատերազմի ժամանակ, երբ բռնկվեց Ղրիմի պատերազմը, Անգլիայի եւ Ֆրանսիայի աջակցությամբ Թուրքիան փորձում էր Ղրիմի թերակղզին հետ վերցնել, այդ ժամանակ հիմնական թատերաբեմը պատերազմի Եվրոպայում էր, բայց օգտվելով հնարավորությունից Թուրքիան պատերազմը սկսվելուց մի քանի օր հետո 40,000-անոց բանակով անցավ սահմանը Ախուրյանի շրջանից եւ փորձեց օկուպացնել Ալեքսանդրապոլը, ներկայիս Գյումրին։ Այնտեղ ռուսական բանակը փոքր թվաքանակ ուներ ուղղակի պաշտպանվելու համար, բայց կարողացան Բեբուտովի գլխավորությամբ կանգնեցնել թուրքական բանակին, իմիջիայլոց այդ ժամանակ գրավեցին այդ սահմանամերձ գյուղերը եւ կոտորածի ենթարկեցին, այնտեղ Բայանդուր գյուղ կա։ Նշվում է, որ երբ թուրքերը մտել են, 20 տարի է ընդամենը անցել, հա, երբ իրենք դուրս են եկել թուրքական այդ լծի տակից, թուրքերը մտել են, ռուսները զգուշացրել են, որ կոտորածները լինելու, էլի, դուրս եկեք գյուղերից, գնացեք Ալեքսանդրապոլ, որ ապահով լինի, ասել են չէ, դե թուրքերի հետ մենք կարող ենք լեզու գտնել եւ արդյունքում ունեցել ենք կոտորված գյուղեր, մի քանի գյուղ, այդ թվում նաեւ Բայանդուրի ազգաբնակչությունը։ Դրանից հետո անցնում է որոշակի ժամանակված հատված, հասնում ենք 17-18 թվականը, ռուսները այստեղից դուրս են գալիս, թուրքերը էլի մտնում են։ 18 թվականին 6 ամսով օկուպացնում են Ալեքսանդրապոլը, էլի ջարդ կոտորած եւ այլն, նույնը անում են 20 թվականին։ 20 թվականի հայ-թուրքական պատերազմի ժամանակ օգտվում են առիթից թուրքերը, էլի մտնում են Հայաստանի տարածք։ Այն ժամանակ հայերը Հայաստանը Անտանտի կազմում էր եւ ակնկալում էր դաշնակիցների օգնությունը, այդ թվում նաեւ Ֆրանսիայի օգնությունը, անընդհատ այնտեղ նամակներ էին գրվում, որ զենք ուղարկեք, պաշտպանվենք թուրքերից եւ այլն, անվտանգության երաշխավոր էին, այդպես ասենք, հա։ Շատ նմանություններ կա ներկայիս վիճակի հետ, երբ մեզ համոզում են, որ Ֆրանսիան հեսա գալու է մեզ փրկի, զենքերը ուղարկելու եւ այլն, մեր ռեժիսորին խնդրեմ 20 թվականին կա փաստաթուղթ, եթե թույլ տաք, ես ռեժիսորը ցույց կտա էկրանի վրա, ուրեմն Վեյգանի նամակը Մարշալ Ֆոշի անունից Ֆրանսիայի պաշտպանության նախարարին Հայաստանի դաշնակցական կառավարությանը զենք զինամթերք ուղարկելու մասին։ 1920 թվականի հունիսի 1-ի հեռագրով նախարարների խորհրդի նախագահ եւ արտգործնախարար որոշել են ուղարկել հայկական կառավարությանը մի քանի միլիոն փամփուշտ ու մի քանի հազար հրացան։ Պատվով ուղարկում եմ ձեզ այս հեռագրի պատճեն եւ խնդրում եմ հրահանգել դաշնակից զորքերի գլխավոր հրամանատարին ձեռնարկել անհրաժեշտ քայլեր այդ որոշման կատարումը ապահովելու համար եւ այլն։ 20 թվականի հունիս, հա, 20 թվականի հունիսից հետո սեպտեմբերին Թուրքիան հարձակվում է եւ մենք չգիտենք այս զենքերը հասել են Հայաստան, կարծում եմ չեն էլ հասել, ինչպես հիմա, չէ, բանակցում են Ֆրանսիայի հետ, ասում են զենքերը գալու է, բայց հələ այդ զենքերը կարծես չենք տեսել ու չգիտենք ինչ արդյունավետություն ունի։ Նույնը այստեղ է լինում։ Թուրքերը հարձակվում են, էլի Հայաստանին թողնում են միայնակ ընդդեմ թուրքական կայսրության, թուրքական յաթաղանի եւ ինչ ենք ունենում մենք, էլի ունենում ենք Ալեքսանդրապոլի պայմանագիր 10,000 քառակուսի կիլոմետր, էլի ունենում ենք ցեղասպանություն, էլի ունենում ենք կոտորած Թալան 6 ամսա օկուպացիա եւ ռուսների անմիջական ջանքերով, այս դեպքում արդեն բոլշևիկների, թուրքերին ստիպում են նույնիսկ Կարսի պայմանագրի կնքումից հետո թուրքերը դուրս չէին գալիս Գյումրուց, Շիրակի շրջանից, ասում են չէ, գրավել ենք, այստեղ մնալու ենք, իմիջիայլոց հետաքրքիր տրամաբանությամբ էին արտարացնում իրենց օկուպացիան հայկական տարածքների, ասում են մենք այստեղ ենք, որպեսզի նախկինները դաշնակցական կառավարությունը հանկարծ հետ չկա, հակահեղափոխություն չան, ինչ որ նմանություններ կա, չէ, Թուրքիան 21 թվականին ինչպես պաշտպանեց Նիկոլ Փաշինյանին, որ նախկինները հանկարծ հետ չկա։ Ախր մեկի մեկ է, որևէ նոր բան հիմա տեղի չի ունենում։ Այն ժամանակ մի քիչ դերակատարներն էին տարբեր, թվականներն էին տարբեր, բայց բովանդակությունը բոլորովին նույնն է։ Հետո Թուրքիան հրաժարվում է որոշակի ժամանակահատված Հարավային Կովկաս մտնելու իր նպատակներից, հրաժարվելը որն է, աշխարհաքաղաքական հարմար իրավիճակ չկար, միջև չի բռնկվում արդեն երկրորդ համաշխարհային պատերազմը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում
Թուրքիան կրկին շարունակում է իր նկրտումները ի հեճուկս Արծրուն Հովհաննիսյանի Հովհաննիսյան ասաց Թուրքիան ուժ չուներ ուժը Արծրուն Հովհաննիսյանն է չափել Թուրքիայի, հա։ Թուրքիան 18-20 թվականներին էլ ուժ չուներ։ Ինչ որ արծրունները ասում էին, որ Թուրքիան ուժ չունի, որ Հայաստանի վրա հարձակվի, ինչ որ տարածքներ գրավի։ Բայց ուղիղ հակառակը մենք տեսանք, հա, այդ 18-20 թվականներին։ Նույնը 39 թվականին ուրեմն կա էլի մեկ փաստաթուղթ հրապարակեմ, ես Facebook-ում հրապարակել եմ, հիմա այստեղ էլ փորձեմ մի քանի մեջբերում անել այդ փաստաթղթից, որը ուրեմն ֆրանսիական բանակի գլխավոր շտաբի զեկույցն է թուրքական պլանների մասին։ Ուրեմն այստեղ ինչ է ասվում։ Ֆրանսիական բանակի գլխավոր շտաբի երկրորդ բյուրոյի տեղեկանքը Հյուսիսային Անդրկովկասում թուրքական ծրագրերի մասին 1938 թվականի փետրվար 1900 երկրորդ համաշխարհային պատերազմը չի բռնկվել 37 թվականի մասին է խոսքը, բայց արդեն տեսնում են, որ պատերազմ է սպասում եւ իրենց պլանները գծում են Հարավային Կովկասի եւ Հայաստանի հետ կապված 37 թվականի հունվարին թուրքական կառավարությունը բանակի գլխավոր շտաբին հրամայեց նախապատրաստվել հետևյալ առաջադրանքների իրականացմանը ԽՍՀՄ-ի եւ որևէ այլ մեծ տերության միջև պատերազմի եւ դրա հետևանքով Անդրկովկասում տեղակայված զորքերի ամբողջական կամ մասնակի դուրսբերման կամ Ստալինի կառավարության անկման դեպքում անցնել թուրք խորհրդային սահմանը եւ անմիջապես օկուպացնել Վրաստանում Բաթումի շրջանը, Ախալցիխայի եւ Ախալքալակի շրջանը, Հայաստանում Լենինականը, Ալեքսանդրապոլ քաղաքը եւ հարակից տարածքները։ Ադրբեջանի ուղղությամբ այնտեղ կայազորներ տեղակայելով ստեղծել կառավարություն, որը կհամաձայնի ճանաչել Ադրբեջանը որպես Թուրքիայի պրոտեկտորատ։ Սա պաշտոնական փաստաթուղթ է, սովետական թուրքական Սա ֆրանսիական գլխավոր շտաբի զեկույցն է, որ թուրքերը նման պլաններ ունեն։ Որ թուրքերը նման պլաններ ունեն։ Կարող է ֆրանսիացիներին խաբել են, որ հանկարծ չիմանան, որ գերմանացիները մեծ Հայաստան են ստեղծել։ Թուրքերը։ Երևի այդ ժամանակ հələ չէին ուզում ստեղծել Արծրուն Հովհաննիսյանը մի քիչ ավելի ուշ է այդ երևակայական Գերտրուդա պլանը, բայց 40 թվականին էլի փաստաթուղթ կա, ես կխնդրեի ռեժիսորին հրապարակել, այստեղ չեմ ընթերցի, բայց իմաստը հետեւյալն է, որ 40 թվականի մայիսին հələ Գերմանիան չի արձակվել խորհրդային միության վրա։ Թուրքերը արդեն սկսում են սադրանքները Լենինականից մինչև Էշմիածին Երևան հատված այդ սահմանային գծում, տեղադրում են օրինակ պրոժեկտորներ, լուսարձակներ մեծ հզորության, կուրացնում են խորհրդային զորքերին, այնտեղ տեղի ունենում կրակոցներ, խորհրդային կառավարությունը նոտաներ է հղում, սա ցույց է տալիս այն հանգամանքը, որ թուրքերը սպասում են հնարավորության յուրաքանչյուր իրավիճակում տեսեք մեր հայերի խնդիրը գիտեք ներողություն դերենը 2012-ին էլ կարծեմ բացահայտվեց որ թուրքական անվտանգության խորհուրդը եւս այսինքն նոր ժամանակներում ունի նման փաստաթուղթ Հայաստանը օկուպացնելու իր կարծեմ 24 ժամ էր թե քանի ժամ էր նշվում ճիշտ է հրապարակիչ ջան հրապարակվեց այդ փաստաթուղթը մամուլում կարծեմ թե արտահոսք էր եղել իրենց պաշտոնական կայքերից մեկում փաստաթղթերի արտահոսք էր եղել եւ հետո փակել էին դա այո այսինքն սա ցույց է տալիս որ Թուրքիան ի տարբերություն մեզ հայերից ովքեր այսինքն մեր էլիտան միշտ որոշումները կայացնում է օրվա կուրսով այսինքն այսօր էսպես է հիմա այս որոշումը կայացնենք վաղը կտեսնենք ինչ կլինի բայց թուրքերը կայսրություն են հենց դրա համար որ իրենք պլանավորումը կատարում են մի քանի հարյուրամյակներով կամ տասնամյակներով իրենք հստակ գիտեն իրենց շահերը որտեղ են ինչ են ուզում դրա համար իրենց տարածքները ընդլայնում են իսկ մենք կորցնում ենք բայց կարող է այդ օրինակ 12-ին բացահայտված փաստաթղթի մանրամասները չգիտեմ պետք է Արծրունին երևի թե հարցնել ինձ թվում է չենք կարող բացառել որ կարող է Թուրքիան ունի սենց պլան օրինակ գրավել այսօրվա Հայաստանը որը բավական փոքրացել է գրավել Նախիջևանը Արցախը միացնել Հայաստանին եւ Նախիջևանով Արցախով մեծ Հայաստան ստեղծել։ Ինձ թվում է sense պլաններ կարող են ունենալ։ Արծրուն Հովհաննիսյանի կամ Նիկոլ Փաշինյանի գլխավոր այո, հնարավոր է։ Գուբերնատոր դրան։ Չեմ ժխտում։ Վալի էին ասում, ոնց էին ասում, արդեն մոռացանք դուք։ Լավ, Փաշայի կոչում տանք էս բարակայում իրենց ավելի սազական կլինի։ Իմիջիալոց Արծրուն Հովհաննիսյանի հետ կապված ես կարծում եմ, որ այդ մեծ Հայաստան ստեղծելու ճանապարհին Հիտլերն ճակերտավոր է այստեղ, հա, այդ իրենց պլանների իրականացման ժամանակ Արծրուն Հովհաննիսյանը դժվար թե ծնվեր, որովհետև Ստալինգրադից հետո հստակ թուրքերը մտնելու էին
Հարավային Կովկաս։ Եւ Արսրուն Հովհաննիսյանի հայրենի գյուղը Ցողամարկը սահմանային գյուղ է հայ-թուրքական սահմանին, ու գրեթե սահմանային, էլի մի քիչ է հեռու։ Եվ այնտեղ կոտորածներից հետո հնարավոր է, որ Արսրուն Հովհաննիսյան անազգանով մարդ չլիներ եւ 44 օրյա պատերազմի ժամանակ մեծ ստեր չպատմեր։ Դրանից հետո Բորիս դու նշեցիր 12 թվականը, բայց դրանից առաջ եղել է 90-ական թվականների սկիզբ, երբ որ Արցախյան պատերազմն էր, եւ ամերիկացիների կարծում նաեւ ամերիկացիները այո միջամտել են, բայց հիմնական զսպող ուժը եղել է արդեն Ռուսաստանը, երբ թուրքերը երկու անգամ հայտարարել են, որ եթե հայերը չդադարեցնեն ադրբեջանական տարածքների օկուպացիան եւ այլն, մենք մտնելու ենք եւ արդարություն ենք հաստատելու կամ մեծ Հայաստան ենք ստեղծելու եւ ռուսների զգուշացումից հետո միայն իրենք հետ կանգնեցին այդ պլաններից։ Սա այս պատմական ակնարկը արեցի ինչի համար, ցույց տալու համար, որ Թուրքիան իր պլանները, իր պետության համար անվտանգային գոտիներ ստեղծելու, չգիտեմ, իր կայսրությունը ընդլայնելու համար 200 տարվա ընթացքում իր պլանները չի փոխել եւ այդպես էլ մնացել է։ Հիմա մենք կամ պետք է, երբ որ մեզ ասում են, այ պետք է թուրքերը լեզու գտնենք, որ լեզու գտնենք, իրենք այսպես չեն անի, այնպես չեն անի, խնդիրը մեր մեջ է, որ մենք թուրքերին ճիշտ չեն կարողանում բացատրել իրենց շահերը, որ մենք ինչքան լավն ենք, կարևոր չի դու ինչքան լավն ես կամ ինչքան վատն ես։ Այդ պետությունը, որը ռեգիոնալ կայսրություն է, ունի հստակ պլաններ, ու ինքը չի նայում քո բարի աչքերին, քո ցանկություններին, թե դու ինչքան ես շղթում ցեղասպանությունը կամ չես շղթում ցեղասպանությունը, դրանից իր պլանները չի փոխվում եւ նա շարունակելու է անել այն, ինչ նպատակադրված է։ Դրան դու կարող ես հակադարձել մինչև հիմա այդպես է եղել, մենք կարողացել ենք հակադարձել հզոր դաշնակցով, որը Ռուսաստանն է, որպեսզի Թուրքիան ոտնձգությունների չդիմի։ Երկրորդը կարող է լինել ուժեղ հայկական պետությունը, ասենք Թուրքիան քանի միլիոն է, 85-90 միլիոն, կարող ենք ունենալ ասենք 85-90 միլիոնանոց Հայաստան եւ փորձենք հակադարձել Թուրքիային նմանատիպ բանակ, նմանատիպ սպառազինություն։ Էդ էլ է հնարավոր։ Հիմա, քանի որ մենք ունենք մի իրավիճակ, երբ հազիվ 3 միլիոնանոց պետություն ես կանգնած նման ագրեսիվ ռեգիոնալ գերտերության դիմաց, դու պետք է ունենաս դաշնակից։ Ու 1920 թվականը, 18 թվականը ապացուցել են, որ եվրոպական պետությունները չեն կարող լինել արդյունավետ դաշնակից Հայաստանի համար։ Երբ Թուրքիան մտնում է Հայաստանի տարածք, ֆրանսիացին այստեղ չի գալու պաշտպանելու մեզ, ի տարբերություն Ռուսաստանի, որը մի քանի անգամ ցույց է տվել, որ կարող է զսպել թուրքական ագրեսիան այս տարածաշրջանը, ոչ թե մեր սիրուն աչքերից ելնելով, մեր շատ սիրելու պատճառով, որ մենք ինչքան լավն ենք, ինչքան շատ ենք սիրում ռուսներին, այլ Ռուսաստանի շահերից է բխում, որպեսզի հարավային Կովկասում Թուրքիան չունենա ազդեցություն, Թուրքիան չլինի հարավային Կովկասում եւ այս 44-օրյա պատերազմում հայկական կողմի հաղթանակը եւ Թուրքիայի ներգրավվածությունը այդ ամեն ինչին նաեւ կարելի է համարել ոտնձգություն ռուսական շահերի դեմ եւ մասնակի նաեւ ռուսական պարտություն, որովհետեւ ըստ էության 200 տարվա ընթացքում առաջին անգամ Թուրքիան ոտք դրեց հարավային Կովկաս, չնայած ռազմական այդպիսի մեծ ներկայացվածություն չունի, բայց ամեն դեպքում կա Թուրքիան, այլևս պետք է այդ փաստի հետ հաշվի նստենք։ Հիմա մեր խնդիրը այն է, որպեսզի մենք կարողանանք ագրեսիվ մեր հարևանին զսպենք դաշնակցային հարաբերություններով, հզորանալով, այլ ոչ թե հնարավորինս խորը կզելով, կռանալով Թուրքիայի առաջ, ժխտելով ցեղասպանությունը, մեղադրելով մեզ, թե մենք ինչքան վատն ենք, ինչպես չեն կարողանում թուրքերին հասկանալ, այ իրենք փորձում են մեզ հասկանալ 200 տարի ու մենք չգիտեմ, հիմարի պես չենք ուզում թուրքերին հասկանալ։ Դա սին լավ, որն էր պատճառը այս քարոզչության սկզբի հայրենական պատերազմի հետ կապված, որովհետև շատ ակտիվ է այդ քարոզչությունը, հանրային եթերում հետո այսպես ասած մեծ բանավեճ իբր կազմակերպվեց, նույն բանը այնտեղ որտեղ եկել էին բանի կոֆեի բաժակ նայողները եւ պատմությունն էին քննարկում, մարդիկ ասում են, ինձ թվում է Ստալինը այսիշ բան արել է սրա համար, ու իրենց թվում է դա եթերում հրապարակում են, հանրային ասում են, մոտիվացիան ասում են անգամ տեղեկություններ կան, որ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայից անձամբ ինքն է հրանգել սկսել նման
քարոզչություն եւ դա երեք էլ ա եղել չի դադարում հանրային ռադիոյով է գնացել նման քննարկում ինչով է բացատրվում սա Բորիս տեսեք խնդիրը ինչումն է որ երբ որ մենք խոսում ենք ռուսների հետ հարաբերությունները վատացնելու մասին ու մենք չենք հասկանում թե չէ ինչի համար են դա անում էլի ասենք ինչ խնդիր են լուծում եւ այդ հարաբերությունները վատացնելու հետ կապված տեսեք դու գնում ես շքերթ ես նայում Ռուսաստանի ղեկավարի հետ, հա, իբր հարգանքի տուրք ես մատուցում այդ հաղթանակին, զոհվածներին եւ այլն, ու այնտեղից հրահանգում ես, որ սկսեք ակտիվ հակա ռուսական քարոզչություն հանրային հեռուստաընկերությունով, իրենց կողմից վերահսկվող վերլուծաբանների միջոցով, գրեթե պաշտոնական, եթե Պարսուն Հովհաննիսյանին համարենք պաշտոնյա իրենք լավ են հասկանում, որ դա ռուսների այսպես թույլ տեղն է, ինչ առումով, որ իրենք շատ զգայուն են այդ խնդրի հետ կապված, երբ կասկածի տակ է դրվում երկրորդ համաշխարհայինում սովետական միության մասնակցության ձևաչափը, ընկալումները, թե ընդհանրապես կասկածի տակ է դրվում հաղթանակը, դա շատ զգայուն են։ Եվ Նիկոլ Փաշինյանին խորհուրդ տվողներ, ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը այդքան խելացի է, որ հասկանա, թե ինչ զգայուն կետերի պետք է խփել, պետք է նայենք, թե ինչ են անում Լեհաստանում, ինչ են անում Ուկրաինայում, հա, նույն վիճակն էր։ Այսինքն նույն ձևի խփում էին հենց այդ տեղին արձաններ էին քանդում, անհայտ զինվորի հուշարձան էին քանդում, հերոսների հուշարձաններ էին պայթեցնում եւ այլն։ Դա արդեն տեսել ենք, այսինքն այս ձեռագիրը դա ես կարծում եմ բրիտանական ձեռագիր է հիշողությունը ջնջելու եւ ռուսներին ըստ էության կատաղացնելու, թե ինչի համար է հայերին պետք նման քայլեր անել, ես չգիտեմ, մենք իրար հետ խոսել ենք, չէ՞, մի քանի անգամ, երբ որ հայկական շահ անում ես, ամեն ինչ տեղն է ընկնում, այս իշխանությունների գործողությունների, այս պարագայում էլ նույնը պետք է անել, բայց հասկանում եմ, թե ինչի համար է դա պետք Բրիտանիային, օրինակ, որը Թուրքիայի մերձավոր դաշնակիցն է, ինչի համար է պետք դա Թուրքիային, որովհետև իրենք հասկանում են, որ ռուսներին այստեղից չեզոքացնելու դեպքում իրենք կարող են իրականացնել իրենց վաղեմի երազանքը եւ հայտնվել հարավային Կովկասում, օկուպացնել այս տարածքները։ Ես այստեղ նաև Նիկոլ Փաշինյանի անձնական մոտիվացիա եմ տեսնում։ Ինչու, որովհետև 2020 թվականին մենք բացահայտել էինք մեր հետաքննական հոդվածում, որ Նիկոլ Փաշինյանի պապը հանձնվել է գերմանական ֆաշիստական ուժերին, չէ, գերի ընկնելը չէ, այդ կոնկրետ զինված միավորումը հանձնվել է ամբողջությամբ։ Եվ հետաքրքիր է ինչից սկսեց այդ բացահայտումը, Նիկոլ Փաշինյանը 75-ամյակին նվիրված օրվան գրառում էր արել, դնելով իր պապի նկարը եւ փառաբանելով հանուն հայրենիքի ընկածներին։ Եվ հետո մենք գտել էինք Նիկոլ Փաշինյանի հին Նիկոլ Փաշինյան.com կայքում տարիներ առաջ 2000-ականների սկզբին արված մի հրապարակում իր իսկ ձեռամբ, որտեղ ինքը ասում է, որ իր պապը չի հասցրել անգամ զենք վերցնել եւ գերի է ընկել։ Հետո գտանք ռուսական մեմորիալ կայքում տվյալներ Նիկոլ Փաշինյան, պապի անունն էլ է Նիկոլ եղել։ Նիկոլ Փաշինյանի Նիկոլ Փաշինյան։ Եվ գտանք տվյալներ, որտեղ մեմորիալը արձանագրել էր, որ դավաճանը Նիկոլ Փաշինյան եղել, անցել է թշնամու կողմը։ Այսինքն այդ զորքերի մեջ ա եղել Արսմեն Հովհաննիսյանի ասած։ Այո, ինքը տեսեք, հիմա այսինքն իրենք ուզեցել են մեծ Նիկոլ Փաշինյանի պապը մեծ Հայաստանի համար է կռվել փաստորեն։ Այո, մեծ Հայաստանի։ հիմա քանի որ ռուսները եւ խորհրդային մարդիկ դա համարում են դավաճանություն Նիկոլ Փաշինյանի պապու արածը։ Ես կարծում անձնական մոտիվացիա ունի, որ եկեք պատմենք, որ Հիտլերը մեծ Հայաստան էր ուզում ստեղծել, ուրեմն պապը սերոսա վերջ։ Պապն էլ կռվել է այդ մեծ Հայաստանի համար։ Այսինքն հիմա ինչ Նիկոլ Փաշինյանը պապի հետքերով է գնում։ Բայց տարբեր, այո, տարբեր միջոցներով, բայց նույն հետ մեծ Հայաստան են ուզում ստեղծել։ Այսինքն դա ապացուցած փաստ է, հա, որ ես դրանից ավել փաստարկված հոդված ես չեմ տեսել։ Ընդ որում մեմորիալ կայքում կար երկու Նիկոլ Փաշինյանի տվյալներ, մեկինը մեր հոդվածից հետո հանեցին, մեկը դավաճան էր, մեկը ոչ դավաճան։ Մեր հոդվածից հետո Ռուսաստանի պաշտպանության նախարարը ոչ դավաճան Նիկոլ Փաշինյանի տվյալները հանեց։ Ենթադրաբար սխալվել էին իրենք, երկու անուն էր գնացել։ Հա, երկու անուն։ Մնաց միայն դավաճան Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն գենետիկ է սա ամեն ինչը։ Մի խոսքով ես կարծում անձնական մոտիվացիա ունի, ինքը իր պապու վրեժն է լուծում։ Ումից։
Ռուսներից ումից։ Մեզնից, չգիտեմ, մեզնից ու այլ պատճառներով։ Այստեղ միշտ պարադոքսալ է ստացվում, էլի, չնայած ամեն ինչ տեղն ընկնում է, եթե նայում ես իրենց տրամաբանության շրջանակներում, իմիջիայլոց Ստալինի ժամանակ կար բռնադատվածների այդ ազգականներին պաշտոնների չէին թողնում, էլի, ասում էին վտանգավոր է իրենց պաշտոններ տալը, իհարկե շատ անտանելի բան է այդ բռնաճնշումները։ Ստալինի ժամանակ Նիկոլը վարչապետ չէր դառնա։ Հա։ Ստալինի ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր որդիները ընդհանրապես զրկված կլինեին պետական պաշտոնյային հերվից նայելու հնարավորությունից անգամ։ Իմիջիայլոց Երևի Ստալինը այդքան էլ սխալ բաներ չի արել։ Չէ, Ստալին սխալ բաներ արել է։ Ու արել է, բայց բոլոր առնելիքները միլիոնավոր զոհեր, հա, բռնադատվածներ, բայց ուղղակի այս Բայց այն անգամ խոսում էինք, չէ, չգիտեմ դեդ էինք խոսում, չէ, այս ԿՊԱ-ականներին որ նայում ես, իրանց բռնադատելը գալիս է մարդու, ասենքն ինչ անես, լավ, դու Ստալինն ես դերենիկ։ Ու տենում ես այս Նիկոլին ԿՊԱ-ականներին, որոնք հայրենիք հանձնելու համար խելքներ իրենցը չի, ինչ կաներ, ճակատները կպաչեիր։ Նախ սկսենք այն բանից, որ Ստալինի ժամանակ իրենք հազիվ թե հայտնվեին ինչ որ պետական ժեկի պետի պաշտոնում կամ ինչի, որովհետև բռնադատվում էին։ Այո, հələ պաշտոն չստացած կբռնադատվեին։ Բանկա չէ, նախականխիչ գործողություններ կան իրավապահ համակարգում, ասում նախականխիչ ինքը վերցնում էր մեծ մասին էր բռնադատում, որ հավանականությունը դավաճանների փոքր է։ Ինչ որ օրինաչափություն երևի իրենք ունեցել են ՆԿՎԴ-ն հատուկ ծառայությունները, բայց փաստն էր, որ այդ բռնադատվածների հարազատներին թույլ չէին տալիս։ Իհարկե այնտեղ շատ անմեղ մարդիկ են եղել նաև, հա, այդ բռնադատվածների մեջ, բայց ինչ որ տրամաբանություն այս պարագայում հստակ եղել է, հասկացել են իմիջիայլոց Ստալինի ժամանակ նաև գերի հանձնվողներին, երբ որ ազատվեցին, հա, այդ լագերներից կամ այդ ֆաշիստական Գերմանիան երբ անկում ապրեց, իրենք եկան ու հայտնվեցին էլի կոնցլագերներում։ Հիմա Նիկոլ Փաշինյանի պապը մահացել է, չի վերադարձել պատերազմից։ Մահացել է, թե մնացել է։ Անհայտ է, ինչա տեղի ունեցել, որտեվ եւ մեմորիալում ռուսական պաշտոնական կայքում գրված չի, որ թվին է մահացել։ Հա։ Ուղղակի գրված է, որ ընդ որում գիտեք, չէ, Ուկրաինայում է գերի հանձնվել։ Հիմա հուսանք Նիկոլը Ուկրաինա չի գնա։ Այսինքն Բանդերայի կողմնակից է եղել ամենայն հավանականությամբ։ Ենթադրաբար։ Այսինքն Զելենսկու ու Նիկոլ Փաշինյանի մեջ նաև պատմական հոգևոր կապ է։ Հուսանք Նիկոլը Ուկրաինա կգնա եւ կհանձնվի ինչ-որ տեղ գերի այ։ Հիմա չէ, ռուսական զորքերի կան։ Զելենսկին հանձնվի, հետո նոր արդեն Նիկոլ Փաշինյանի ճակատագիրը པարզ կլինի։ Եթե Նիկոլ Փաշինյանի պապը հետ վերադառնար, այդ ընթացքում ինքը հաստատ հայտնվելու էր Ստալինյան կոնցլագերներում։ Դա պատմական բան եմ ասում, հա, իրավիճակ։ Իմիջիայլոց Զելենսկուց խոսեցինք, տեսնում ենք Ստամբուլում տեղի ունենալու բանակցություններ, ու ամենայն հավանականությամբ տեղի Այ բանակցություն, բայց հիմա պարզ չի թե ով ում հետ է բանակցել։ Ռուսները չեն ասել իրենք ինչ մակարդակով են գնալու, Զելենսկին ինքը այնտեղ լինելու է։ Բայց Զելենսկուն հարցեր են տալու, հա, թե ասենք, եթե Ստամբուլում 22 թվականին հնարավոր էր շատ ավելի լավ պայմաններում հասնել խաղաղության ինչ որ համաձայնագիր ստորագրելուն, ինչու դա ցկցկվեց մինչև 25 թիվը։ Ինձ թվում է կարգին հաղորդումը, որ այդքան քննադատվել է։ Կյանքի բոլոր իրավիճակների վերաբերյալ սկեչ ունի։ Հիշում ես մի սկեչ կար, որտեղ տանտերը երկու անգամ գալիս, բանվորին ասում որ այս դուռը պետք է բացվի, մարդը չի անում գործ, ասում է սամուտը դրիմ, չի փոշիները սա։ Երրորդ անգամ որ լավ մի հատ քացուտակ է տալիս, գալիս է մի օր հետո դուռը պատրաստ, ասում է, բայց ոնց եղավ, ասում է շեֆ ջան, ոնց որ այն ժամանակ լավ չէր բացատրում, էլի ոնց որ 22 թվականին երևի ռուսները լավ չէին բացատրել Ստամբուլում։ Իրոք լավ չէին բացատրել, հիմա ոնց որ արդեն հասկացել։ Բայց լավ բացատրելը այդ արժեցավ ուկրաինական պետության տարածքների 20%-ը մի քանի 100,000 զոհ, մինչև 1 միլիոնի մասին են խոսում, եւ Եվրոպայի ամենամեծ պետությունը Ուկրաինան այդպիսին էր, մինչև 22 թվականը ամենամեծ պետությունը չի։ Արդեն ամենամեծ պետությունը չի, դեֆոլտի եզրին ընդերքը ծախում է ամերիկացիներին, արդյունաբեր նվիրում է։ Դե պարտքի դիմաց է։ Ներմասնում եք մի տեսակ։ Գույք պարտքի դիմաց է անում այս բարակայում եւ 20% ռուսներին է արդյունաբերական շրջանները ծովից համարյա կտրված են, ինձ թվում է նաեւ Օդեսան կորցնեն, այսինքն արկածախնդրությունը
պետական շահերի դեմ գնալը զուտ այն բանի համար, որ ասենք Լոնդոնում նստած ինչ-որ մեկը կամ Վաշինգտոնում ինչ-որ նստած ինչ-որ մեկ իր պետության շահերը բավարարի, դու վարի ես տալիս քո պետությունը, քո ազգին, ինչի համար անհասկանալի է, հա, հիմա նույնը Զելենսկու պարագայում, երբ հարց տան, թե լավ, ինչու արեցիր ես ամեն ինչ, այդ պաթոսը կողքի դնենք անկախության համար պայքարի եւ այլն, չեն կարողանալու բացատրել, բայց հենց ուկրաինական շահը այնտեղից հանում ես, ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Իմիջայլոց Բորիս, դու լավ ես այդ հարցում, հա, օրինակ Արամ Զավենիչը այդ առումով մոնումենտալ է ստերի, այսինքն սուտ վերլուծություններ կանխատեսումներ անելու, հիշում ես, որ 20 Մենք կարծեմ ձեզ ենք, չէ՞, պայմանավորվել, որ Արամ Զավենիչը ինչ ասում է, դրա 180 աշճան հակառակ պետք է սպասել, որ տեղի ունենա։ մի քանի անգամ տարբեր բաներով ասել եք այդ բան, բայց հիշում եք 22 թվականին, երբ պատերազմը սկսվեց, այդ Արամ Զավենիչներ, այդպես ասենք, հա, բազմաթիվ կան նման իբր պրոարևմտամետ, բայց իրականում թուրքամետ բլոգերներ, վերլուծաբաններ, ինչ էին ասում էին ուկրաինական զորքը կռվում է հանուն Հայաստանի անկախության։ Այո, մասիվի թաղապետն էլ հանուն Ուկրաինայի է մարդծեցում։ Հա, բայց հիմա այդ մարդկանց կարելի է հարցնել, հա, լավ, հիմա որ պարտվել է, ինչ եղավ Հայաստանի անկախությունը։ Այդ ժամանակ որ ասում էիք, Էսա մի երկու օրից, մի ամսից Ռուսաստանը փլուզվելու է, մենք մեր տեղը պետք է գտնենք այս արևի տակ։ Դերենիկ տրամբանական հարց է տալի, որը իրանց արգելվում է տալի։ Հիմա բան կա, չէ՞, մեր ժողովրդին հարց։ Ստարսափ ֆիլմեր կան, չէ՞, որ բանի Արցատն ու խաչը բանին այդ դիվացածին ցույց է տալիս, ինքը վերանում ասես մազերը բիզբիզականում, սևանում, օքսիդանում։ Հիմա այդ մարդկանց տրամաբանական հարց տալը, բան։ Ես օրինակ հիշում եմ 2022 թվականի Արամ Զավենիչի մի ելույթ, որտեղ ինքը ասում էր օրինակ, որ Ադրբեջանը այլևս չի կարող պատերազմ սկսել, որտեվ Ալիևը շատ փողասեր է, ինքը ընտրելու է փողը, իսկ փողը սիրում է հանգիստ իրավիճակ, մի խոսքով, եւ երկրորդը Ամերիկան դեմ է պատերազմին։ Եվ քանի որ Ամերիկան դեմ է պատերազմին, Ալիևը չի կարող սկսել պատերազմ։ Հիմա լավ, ասենք լավ, Զավենիչյան հավատում ենք, ենթադրենք այդ բանին հավատում ենք։ Հիմա երբ որ պատերազմ լինում է, նշանակում է Ամերիկան ուզեցել է, չէ՞ որ պատերազմ լինի, թե Ամերիկան դեմ էր ու չէր կարող պատերազմ լինել ու հետո եղել է, ուրեմն Ամերիկան ցանկացել է, որ այդ պատերազմը լինի։ Բայց սրանք տրամաբանական հարցեր են, որոնք արգելված են թույլ չի տա, բան Արցախի հայաթափում, ճիշտ է։ Ասես հիմա էլ թույլ չի տալիս, անգամ երբ հայեր չեն ապրում, թույլ չի տալիս հայաթափում։ Հիմա այսինքն Ամերիկան թույլ է տվել հայաթափում։ Այո, այո։ Ըստ Զավենիչի տրամաբանության։ Ուզում եմ ասեմ, այդ մարդկանց տրամաբանական հարց տալը ուղղակի արգելված է։ Այդ մարդկանց չենք տալիս, մեր հասարակության հետ կիսվում ենք մեր մտորումներով, որ կան այսպիսի մարդիկ, հարգելի հայրենակիցներ, հետ գնացեք, բացեք YouTube կա, որը ունի հիշողություն, կան կայքեր, որոնք ունեն արխիվ, բացեք, տեսեք այդ մարդիկ ինչ էին խոսում 22 թվականին, 23 թվականին, անգամ Կուրսկի մարզ ներխուժելու ժամանակ ինչեր էին խոսում արևմտյան գրանտներով հարստացած ինչ-որ վերլուծաբաններ, որոնք ըստ էության Թուրքիայի շահերն են սպասարկում։ Բացեք, կարդացեք, հետևություններ արեք։ Իմիջայլոց այդ կայքեր կան, չէ, ինչ էին ասում, Perfect TV-ոտ YouTube-յան ալիքներ կա, որ նայում ես, այդտեղ ամեն այսպես հրապարակում մի 100,000 դիտում ունի ու ասենք շաբաթը մեկ այնտեղ Ալիևը տարբեր պատճառներով մահանում է, Բաքուն տարբեր պատճառներով կործանվում է, նույնը Էրդողանը։ Այդ մարդիկ ամեն օր նայում են, ուրախանում են, մի օր քաղցկեղից մահացավ, մի օր Պուտինը սպանեց, մի օր ընկավ ավտոյի տակ, մի օր չգիտեմ ով սպանեց։ Չէ, բայց նայում են, չէ, այսինքն կլիպային հիշողությունը, կլիպային ներկայացումը քաղաքականության այնքան է արմատավորվել մեր հասարակության մեջ ու ընդհանրապես աշխարհում, որ մարդիկ չեն հիշում, որ ասենք մի տարի առաջ, մի ամիս առաջ, մի օր առաջ անգամ այս մարդը 180 աշճան հակառակ բաներ խոսում։ Հիմա ուրիշ բան է խոսում։ Այսինքն մեր խնդիրը նաև պետք է լինի, որ այդ հիշողությունը այսպես կարմիր գծով ներկայացնենք մարդկանց ասածների, որոնք հնարավորություն ունեն հմեկներով ելույթ ունենալու կամ չգիտեմ, այլ ռեսուրսներով ելույթ ունենալու եւ մանիպուլյացիայի ենթարկելու մեր հասարակությանն ու մեր ազգին։ Ես կարծում բաց, եթե իշխանությունը չի ցանկանում, ապա դժվար է ազատվել այդ մանիպուլյացիաներից։ Պետք է լինի նորմալ իշխանություն, որը նաև կապովի նորմալ մեդիա միջավայր։ Բայց կարող չէ հակակշռել։
Հիմա մենք ինչ որ անում ենք, ինչ է դա։ Դե հա հակակշռում է, բայց այն ծավալը որ հանրայինն է ծածկում, այն ծավալը որ ծածկում են Որից մենք էլ մեր խրամատն ենք պահում, չէ՞։ իշխանական մեդիաները անհնար է այդ ծավալը ծածկել, բայց մյուս կողմից ես կարծում եմ պիտի նաև, գիտեք, պատասխանատվության ինստիտուտ լինի քաղաքական գործիչների, հանրային խոսք ասողների, որոնք որ եթե որևէ պնդում անում են, հետո դրա հակառակն են անում, չունեն որևէ հիմնավորում, այդ մարդիկ ուղղակի դուրս չպրտվեն հանրային կյանքից։ Դա հասարակությունը պետք է անի։ Հա, բայց հասարակություն պետք է ես վստահ եմ այդ մարդիկ, օրինակ շատերը, որոնք լսում են, վերջերս լավ ածական լսեց այդ մարդու հետ կապված Բիժու Արամին, Արամ Սարգսյանին, Բիժուներ շատ է սիրում ինքը։ Եթե լսեն այդ իր տարբեր կարծիքները, սրտները կխառնի, չէ՞, բայց մարդիկ չեն լսում։ Օրինակ վերջերս ես մի թողարկում արել էի այդ մասով, կոնկրետ դրել էի մարդը 2000 թվականին դեմ է կոմպլեմենտար քաղաքականության, ասում ենք միայն պիտի Ռուսաստանի հետ լինենք, հիմա 180-աշճան հակառակն է ասում։ Հետո Մարդը մեկ ասում է, որ Արցախը Ամերիկան թույլ չի տալու Արցախը բանարվի, հայաթափվի, հետո հայաթափվում ասում է հիմա Ամերիկան էլի թույլ չի տալիս։ Մարդը ասում է տասնյակ տարիներ գույք պարտքի դիմաց այդ թեման սարքել է դրոշակ, որ նախկինները հանձնեցին, չնայած ինքն էլ էր նախկին այդ նախկինների ժամանակ հանձնեցին բան, հետո պարզվում է, որ մարդը 2001 թվականին հպարտացել է, որ գույք պարտքի դիմաց գործարքի հեղինակը ինքն է։ ու ինքը դոշ էր ծեծում, որ ռուսական զորքերը այստեղ մնան, որպեսզի Հայաստանին պաշտպան, հենց այդ նույն ընթացքում։ Դա եմ ասում, այսինքն սա կարծում նաև պատճառն է, հետևանքն է նրա, որ չկա նաև բարոյական նորմեր։ Օրինակ բարոյական մարդու համար, ինչ որ արժեքների դավանող մարդու համար սուտ խոսելը նորմալ չի, այսինքն եթե ինքը որևէ ստի վրա բռնվի, գետինը կմտնի, չի, ասենք, կասեն այս տարիքի մարդը սուտ ես խոսում, բայց հիմա երբ որ բայց մեր հասարակության մեջ սուտ ասելը տակից դուրս գալ է, ճարպիկություն է, ճիշտ եմ։ Դե հատկապես երբ որ հասարակությունը շատ նմանում են իրենց իշխանություններին, երբ որ երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը, այսինքն ստախոսության աշխարհի չեմպիոնը հասարակությունը ասում է դե ուրեմն լավ բան է սուտ խոսելը։ Հա, եթե հասարակությունը ունի արժեհամար, նույնիսկ աստվածաշնչով մեղք է, չէ՞, 10 պատվիրանների մեջ կա մի ստիր։ Եվ երբ դու քեզ համարում ես քրիստոնյա առաջի պետությունը, որ ամենաճիշտ դու ես դավանում, հա, այդ կրոնը քրիստոնեությունը, եւ այդ կրոնը ասում է, որ մի ստիր ամենա վատ բանն է արժեհամակարգի տեսանկյունից ու դու հանդուրժում ես մի ղեկավար վկայություն մի տուր եւ հանդուրժում ես մի մարդու, որ քեզ ղեկավարի, որը ասացի նման ստախոսության չեմպիոն է, ամեն երկրորդ բառը սուտ է, այսինքն այդ մարդուց ես ճիշտ բան երևի մենակ անազգանուն է ճիշտ ասել 7 տարիները դնենք դու դրանից առաջ, հա, համեմատենք ինչն է ճիշտ ասել, ինչ ասում է սուտ մանիպուլյացիա, սուտ կեղծ վկայություններ եւ այլն ու հանդուրժում ես այդ մարդուն, նույնիսկ սկսում ես ընդօրինակել, ուրեմն մեր հասարակությունը ապրում է բարոյական շատ լուրջ արժեհամակարգային, շատ լուրջ ճգնաժամ։ Այսինքն Արամ Զավենովնաները կամ Բիժու Արամը եւ իր նմանները, Արման Բաբաջանյաններ կան, Հովսեփ Խուրշուդյաններ կան ու լիքը, դրանցից շատ են։ Վերջերս Արտուր Խաչիկյանը քաղաքագետ Արտուր Խաչիկյանը բացահայտել էր, որ $150 միլիոն փող են ծախսում նման մարդկանց բուծելու վրա։ Հիմա այդքան փող տային իրանք այսինքն թուրքամետ թուր դարել են արդեն ավելի թուրքամետ չի լինում։ Հա, մի խոսքով այդ մարդիկ նաև այո, համաձայն եմ քեզ հետ, որ հետևանքն են նրան, որ այո հասարակությունը մեր հասարակ մենք երևի թե բոլորս բարոյական ճգնաժամի արժեհամակարգի առումով ճգնաժամի մեջ ենք, այսինքն սուտ խոսելը վատ բան չի, մարդ խաբել գցելը վատ բան չի, ոչ միայն վատ բան չի, շատ լավ բան է, այո, եթե կարում ես բեջարող տղա է, ուրեմն կարում ես հալալած, չգիտեմ, ես արեց այն արեց, սա շատ լուրջ խնդիրներ է առաջացնում։ Կենցաղում լավ նկատել ես, եթե մեքենա ունես կամ տուն ես վերանորոգում, ես երբեք չեմ տեսել, որ որևէ վարպետ ասի, այսինչ օրը գործը կավարտեմ ու ավարտի։ Առնվազն մի ամիս պիտի ավելացնես այդ իր ասած օրվան։ Բայց սա հասարակական մենթալիտետ է դարձել։ Բայց հետո այդ վարպետի հետ կփորձես գործ չբռնել, չէ՞։ Բայց ուրիշ վարպետ չկա։ Հա, այստեղ էլ էլիտայի խնդիրն է գալիս, այսինքն նույն վարպետներն էլ քաղաքականության մեջ են, էլի։ Երբ էլիտան խնդիր է ունենում,
այսինքն այլընտրանքները շատ մեծ չեն, դու ունենում ես այսպիսի բարոյական, քաղաքական, արժեհամակարգային ճգնաժամ, ինչը, ասենք, իշխանապողությունից հետո, օրինակ, ասենք, պետք է արգելվի, չգիտեմ, օրենքով կամ, չգիտեմ, ներքին հրահանգով, որ ստախոսներին ուղղակի եթեր չթողնեն։ Պետական պաշտոնյան, որը սուտ խոսեց, ինքը պետք է ապացուցվելու դեպքում պետք է հրաժարական տա ու հետ վերադարձնի ստացած աշխատավարձը։ Մենք Այսինքն ստատի դեմ պայքար պետք է նախարարը բռնվել է ստի վրա, ասել է կատակ եմ արել։ Չխի դուք չզգացիք Քերոբյան Վահանը։ Ասում խի դուք չզգացիք որ կատակ է անում այս ժամանակ որ դա ասել։ Հա, ինչ որ տնտեսական աճետ կապված։ Այո, սա խոստացել էր որ հրաժարական կտա, եթե այս չափով տնտեսական աճ չլինի, բայց սա իրականում ողբերգություն է, լավ թեմա բացվեց, կարծում կարելի է մյուս թողարկմանը շարունակել, որովհետև գիտես, հենց ամեն բանի հիմքը գալիս է նրանց, այս ամեն ինչի պատճառ ծնող պատճառն այն է, որ չկան արժեհամակարգային կարմիր գծեր, այս ինչ բանը անել, ամեն ինչ բանը չանելու վերաբերյալ, հա, իսկն եթե թուրդ կտրում ամեն ինչ կարող ես անել, եթե չէ, հիմա տես իշխանությունները խոսում են բռնությունից, չէ՞, այսինքն Ալեն Սիմոնյանը, որը հրահանգել է իր թիկնապահներին բռնել քաղաքացու ձեռքունքը թքել է այդ քաղաքացու վրա, ինքը դատապարտում է Նորքի խուլիգան թաղապետին։ Ալեն Սիմոնյանը։ Հա, ասում է անթույլատրելի է նման բան, քաղաքացուն ծեծել է, բայց թքելը կարելի է, արա։ Կամ բանը, ասենք, իշխանությունները դատապարտում են բռնությունը, բայց իրանք բռնություն են գործադրում քաղաքացիների նկատմամբ։ Սա նաև հենց այդ արժեհամակարգի դեգրադացիան է, որ չկա ուղղակի բարի ու չարի, լավի ու վատի տարբերակում չկա։ Այսինքն ապրում են ում ինչպես հարմար է, ով ինչքան կարող է սկզբունքով, ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր սկզբունքով, որտեղ չկան ասացի նման կարմիր գծեր, ամեն ինչ թույլատրելի է, եթե դու մեջ կունես, դու կարող ես տակից դուրս գալ յուրաքանչյուր իրավիճակում բոլոր հնարավոր մեթոդներով, չնայելով դու ստում ես, գցում ես, սպանում ես անգամ, օրինակ այս սպանությունները բան վերջի շրջանում ինչի մասին է խոսում, կամ երթևեկությունը, որ նայում ենք, այդ նույն բանի մասին է։ Այսինքն մեր հասարակությունը ապրում է արժեհամակարգային շատ լուրջ ճգնաժամ, եւ դա էլիտայի պատճառով է այդպես եղել։ Այսինքն էլիտան ինչ է։ Էլիտան ըստ էության մոդել է տալիս, չէ՞, վարքագծային, այսինքն ինչպիսին պետք է լինի քո սովետական միության շրջանում, որից դու ապրել ես, թե չէ։ Չէ, բայց ֆիլմերից գոնե կարելի է հիշել։ Այն ժամանակ, ուրեմն ես հասցրել եմ մեկ դասարան սովորել, մեր ժամանակ մարդիկ ուզում էին դառնալ երեխաները, էլի, դե հետո փոխվում էր բան, ասենք ինժեներ, չգիտեմ, հետո բոլորը ախրանիկ բան, հա, օդաչու, տեզերագնաց եւ այլն, այդպիսի մասնագետներ էին ուզում դառնալ։ Հետո 30-ական թվականներին ինչ էին ուզում դառնալ։ 90-ական թվականներին ախրանիկ, գող, չգիտեմ, միլիցա եւ այլն։ Տեսնում եք ոնց է փոխվում, այսինքն ինչ տեսնում են, էլիտան ինչ իրենց տալիս է, իրենք ձգտում են այդպիսին դառնալ, որտեղ փող կա, չգիտեմ, հնարավորություն կա։ Տեսեք, հիմա եթե գիտնականները, ուսուցիչները շատ գումար ստանան, հասարակության մեջ իրենց ստատուսը վերականգնվի, իրենք նորմալ հագնվելը օրինակ են բերում, հա, ասինքն իրենք ստատուս ունենան, վերջերս մի հատ վիդեո են տարածում երեխայի ուսուցիչը, չգիտեմ, տեսել եք թե չէ։ Երեխան ծաղրում էր ուսուցչին, որը փող չունի։ Հա, փող չունի, դա սարսափելի բան է, դա ահավոր բան է։ Դա որակազրկում է ամբողջ ուսուցչական կազմը Հայաստանի Հանրապետության։ Եթե հակառակը լիներ, ինչպես օրինակ Ճապոնիայում ամենաբարձր աշխատավարձը այնտեղ են ստանում, շատերը կուզենային ուսուցիչ դառնալ, չէ՞, ուսուցիչի պայմանների բավարարել։ Ես կողմից դերենիկ մի ցավոտ թեմա կա, կարծում սրա մասին մի օր կարելի է առանձին խոսել, ոչ թե կարելի է, այլ պարտադիր պիտի խոսել։ Ուսուցիչների կերպարի դեգրադացիան սկսվեց այն ժամանակվանից, երբ ուսուցիչներին մասնակից դարձրեցին ընտրակեղծիքների։ Այսինքն ուսուցիչները դարձան իշխանությունների համար ընտրակեղծիքներ իրականացնելու այդ համակարգի հիմնական բաղադրիչները։ Ու դա հետո տեսնում էին աշակերտները, չէ՞։ Դե ինչպես իր դա ուսուցիչը, եւ աշակերտները եւ ծնողները տեսնում են ուսուցիչները ինչ որ մեկի համար ձայն է հավաքում, ընտրություն են կեղծում, չէ՞։ Սա կարծում ամենակարևոր հարվածն էր այդ ինստիտուտի, որտեղ ես հիշում եմ լավ, միջև գոնե 5-6-րդ դասարան ես չեմ հիշում իրավիճակ, որ ուսուցիչները
ընտրակեղծիքի մասնակից դառնան եւ քանի որ այդ սերունդն էլ սովետական նույնիսկ մանկավարժներ սովետական դպրոցի այո սովետական դպրոցի բաների ուսուցիչներին պատկառանք կար այդ ուսուցիչների նկատմամբ հետո երբ որ տեսար ուսուցիչները ինչ դարձրին այդ մարդկանց ընդ որում խղճուկ աշխատավարձներ տալով հասկանում ես որ չի կարող նորմալ հասարակություն ԿՊԱ-ական սերունդ կերտվեց չէ ընթացքում ԿՊԱ-ական սերունդ որոնք հիմա ղեկավարում են մեզ այսինքն հենց այդտեղից պետք է սկսել օրինակ ես այդ վիդեոից խոսեցի այդ վիդեոն անթույլատրելի էր որ ցանցում հայտնվեր դա էսթետիկ չէ լայվով գնում էր ես զարմանում եմ այդ երեխայի ծնողների վրա ես զարմանում եմ այդ ծնողական կոմիտեների վրա որքան էլ գիտեք եթե անգամ եղել է նման բան անթույլատրելի էր որ դա լրիվ միջավայրում պիտի քննարկվեր Լիլիթ Գալստյանը շատ լավ գրել էր որ ուսուցչական միջավայրում պիտի քննարկվեր թեկուզ ծնողների մասնակցությամբ բայց գիտես լավ բոլորս էլ երեխաներ ունենք մենք լավ հասկանում ենք այս կամ այն ուսուցիչը կարող է թերություն թույլ տալ հա բայց դու քո երեխայի դեմ երբեք չես քննարկում ուսուցչի սխալը որտեղ հենց քննարկեցիր ստացվում է դու քո երեխային տալիս ես ավելի լայն հնարավորություններ չափերն անցնելու արի վերադառնանք մի օր այդ թեմայով խոսենք անպայման որ ուսուցիչների ընդհանրապես բարոյական արժեքների հետ կապված սա հետ կապված մի բան էլ ասեմ ուրեմն մի քանի տարի առաջ ինքնաթիռում ժուրնալ կարդացի ինչ որ ռուս լրագրող գնացել էր Ճապոնիա գիտեք որ ժամանակներ երբ այնտեղ ցունամիից հետո հեղեղումներ եղավ ռադիացիան բարձրացել էր ասում են գնացել ենք լուսաբանելու այնտեղ ինչ իրավիճակ է ասեն որտեղից սկսենք ասեցին պետք է գնանք արտակարգ իրավիճակների նախարարի կաբինետի մոտ սպասենք թե ինչ է հայտնելու ասում են գնացինք ասում են բան չեք ստեղ հելը գնացեք ցույց տվեք ինչպես է ջուրը լցվում ռադիացիան բարձրանում ինչ է կանգնել ասենք չինովնիկի կաբինետի առաջ ելնելու է ինչ ասի հերնելու է ասի ճապոնացի լրագրողն է ասում հա այն ինչ կա իրականում ասում ոնց թե ասեն ինչպես կարող է ասենք նախարարը հելի ճիշտ բան ասի էլի իրավիճակի հետ կապված այս ճապոնացի լրագրողները ասեն զարմացած ֆրազերն իսկ ասում է ինչի պետք է ինքը ստի հասկանում եք կամ ասում են եթե դու գնացիր ասեցիր ռադիացիան մի քանի անգամ բարձրացել է եւ այլն պանիկա ստեղծվեց հասարակությանը մեծ վնաս եղավ դրանից ինչ օգուտ քո ասենք լայքերն ու ասենք չգիտեմ ինչերը հեռուստադիտողները շատ կլինեն բայց իրականում դու կունենաս ավելի դաժան իրավիճակ այսինքն սա էլ ընկալման խնդիր է նու լրագրողների սոցիալական պատասխանատվությունը մեկ այլ խնդիր է որի մասին էլի կարելի է զրուցել բացի այն կա նաեւ բայց ասա որ մեր մոտ հարցունաշան հակառակն է մենք ասում ենք ոնց կարա նախարարը ճիշտ ասի որտեվ նախարարները այնքան են ստում որ իրականում չեն կարա ճիշտ բան ասել Այդ եմ ասում այսինքն որևէ մեկը նախարարին падգամավորին կամ մյուսին հարց տալուց չեն մտածում որ ինքը կարող է ճիշտ բան ասել հարցը տալիս է սպասում են թե ոնց է կռուտիտ լինելու եւ ոնց է ծուտը բռնելու հա ոնց է կռուտիտ Նիկոլ Փաշինյանին որ հարց են տալիս ու մարդիկ չեն նստում սպասում որ ասենք տեսնենք Նիկոլ Փաշինյանը ինչ է ասելու այս թեմայով սպասում են թե այս ինչ ոնց է տակից դրա դուրս գալու ոնց է կռուտիտ լինելու ոնց է ցրելու թեման այսինքն այս ամեն ինչի մասին է եւ հասարակությունը դա որպես վարքագծային մոդել ընդօրինակում է ու սկսում է իրեն պահել այնպես ինչպես Նիկոլ Փաշինյանը եւ ունենում մենք իրավիճակ երբ ասենք ամեն օր երկիր ենք կորցնում այդքան բան Շնորհակալ եմ Դերենիկ հետաքրքիր քննարկման համար մենք մի քանի թեմաներ ֆիքսեցինք անպայման եկող շաբաթ դրանից մեկը գոնե կքննարկենք այո սրանք կարևոր քննարկումներ են որտեղ մենք կարող ենք անդադար այսօր իրավիճակային թեմաների մասին խոսել բայց բովանդակային է այն արժեքային համակարգն է այն իրավիճակն է մտոլորտն է մեր հանրային միջավայրում որ կա եւ այո քանի դեռ հնարավոր չէ ունենալ մեծ մասամբ գոնե առողջ հասարակություն, ընդ որում առողջ հասարակությունը նա չէ որ հանցագործություն տեղություն ոչ, առողջ հասարակությունն է որ հանցագործությունը մեծամասնության համար գոնե անընդունելի է։ Այսքանը լավ մնացեք, հիշեցնեմ զրուցում էի Դերենիկ Մալխասյանից, տեսություն կհանդիպենք։